Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, եթերում Իմպուլս վերլուծականն է։ Տարածաշրջանային խմորումները շարունակվում են։ 44 օրյա պատերազմի արդյունքում գրանցված վերադասավորումները գոհացնում են միայն մեր թշնամի երկրներին, իսկ մեր բարեկամները կանգնած են նորանոր անվտանգային սպառնալիքների առջև։ Դրանց թվում է նաև մեր հարևան Իրանը, որի շուրջ էլ այսօր կզրուցեմ իրանագետ Վարդան Ոսկանյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերից ընդունելու։ Պարոն Ոսկանյան, ժամանակ առ ժամանակ Իրանը ակտիվանում է եւ հետո ցավոք սրտի նորից պասիվանում է եւ այդպես եղավ նաև վերջին շրջանում, երբ Իրանը նորից հայտարարեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է, սակայն դրան հաջորդեց ադրբեջանցիների նոր առաջխաղացումները եւ հետեւաբար հարց է առաջանում. ինչու է նորից լռում Իրանը, ինչու կտրուկ գործողություններ մենք չենք տեսնում։ Ընդհանրապես Մերձավոր Արևելքում հայտնի թևավոր խոսք կա, եկեք սկսենք դրանից։ Վախեցեք այն Իրանից, որը ոչ թե աղմուկ է բարձրացնում, այլ որը լուր է աշխատում, հետեւաբար կարծում եմ իրանական լռությունը դեռևս ոչինչ չի նշանակում, առավել եւս եթե հաշվի առնենք մի կարևոր հանգամանք, Իրան-Ադրբեջան հարաբերություններում որևէ բան չի փոխվել, որևէ խնդիր ըստ էության չի լուծվել, այո, ադրբեջանական կողմի ջանքերով փորձ է կատարվում այդ հարաբերություններում արկա լարվածությունը հնարավորինս մեղմել, որովհետև Բաքվի բռնապետը շատ հստակ հասկանում է, թե ինչպիսի մեծ խնդիրներ կունենա Իրանի հետ բախման հետևանքով։ Բայց մի կարևոր հանգամանք էլ կա, եթե մենք փորձում ենք գնահատել իրանական դիրքորոշումները Հայաստանի Հանրապետության հանդեպ, ապա դրանում կա նաև հայկական կողմի բաղադրիչը։ Եթե հայկական կողմից չեն հնչում հստակ ուղերձներ, որ խախտվել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որ ադրբեջանական բաշիբոզուկները բռնազավթել են Հայաստանի Հանրապետության տարածքներ, որ ըստ էության տեղի է ունեցել ագրեսիա եւ հայկական պաշտպանական դիրքերի բռնազավթում Ադրբեջանի կողմից, ապա իրանցիները չեն կարող լինել պապից ավելի կաթոլիկ։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում լինեն հստակ արձանագրումներ ադրբեջանական ագրեսիայի, ադրբեջանական բռնազավթումների մասին, որը հնարավորություն կտա ոչ միայն Իրանին, այլ նաև միջազգային այլ խաղացողների, որոնց շահերից է բխում, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չխախտվի եւ որոնք կուզենան ինչ-որ լծակներ ստանալ Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու, կարողանան օգտվել այդ հանգամանքից։ Հետևաբար գործընթացը երկկողմանի է ըստ էության։ Պարոն Ոսկանյան, ես հասկանում դուք ինչ նկատի ունեք, Հայաստանի դիրքորոշումները միշտ չէ որ հստակ են եւ երբեմն մեկը մյուսին իրարամերժ են լինում, հակասում են, բայց եկեք ընդունենք, որ Հայաստանի կողմից բազմիցս բարձրաձայնվել է, որ գործողությունները տեղի են ունենում մեր սուվերեն տարածքում, որ Ադրբեջանը խախտում է մեր տարածքային ամբողջականությունը։ Մենք պատշաճ արձագանք չենք ստանում հապկից, Ռուսաստանի օգնությունները, Ռուսաստանի միջնորդությունները էլի տարբեր կերպ են ընկալվում մեր հանրության մեջ։ Հետևաբար այս ամենի արդյունքում, այս ամենից հետո Իրանի վերաբերմունքը դուք բավարար եք համարում։ Տեսեք, մենք պետք է հստակորեն արձանագրենք, որ ՀԱՊԿ անդամ երկրի որևէ պետության զինվոր չի կռվելու Հայաստանի Հանրապետության հողի համար։ Այդ հողի համար կռվելու պարտականությունը մերն է։ Այլ խնդիր է, որ միջազգային մեր գործընկերները, նաև դաշնակիցը մեր Ռուսաստանի Դաշնությունը պետք է աջակցի Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելու իր ինքնիշխանությունը եւ նաև տարածքային իմաստով ինքնիշխանությունը։ Ոստի այստեղ մի կարևոր հանգամանք կա, որքանով ենք մենք հստակ տեղեկացված այն մասին, թե արդյոք հայկական բանակը ինչպիսի հրամաններ է ստանում եւ ինչպես է ըստ էության իրականացնում այդ հրամանները։ Համենայն դեպս չկրակելու հրաման չկա։ Փաշինյանը ասաց դա դավաճանություն է։ Տեսեք, կրկին իրարամերժ տեղեկություն է։ Եթե չկրակելու հրաման չկար, ապա Պաշտպանության արդեն նախկին նախարարը հայտարարեց, որ ինքը տվել է կրակելու հրաման։ Եթե նման հայտարարություն կա, ուրեմն առնվազն եղել է չկրակելու հրաման։ Հետևաբար կրկին մենք գործ ունենք իրարամերժ իրավիճակի հետ։ Եվ նույնը նաև հարևան երկրների մոտ։ Տեսեք, նաև ՀԱՊԿ-ին դիմելու հանգամանքը, որևէ մեկը չհասկացավ, արդյոք Հայաստանը նոյեմբերի 16-ի ագրեսիայի ժամանակահատվածում բոլոր ընթացակարգերով, համապատասխան ընթացակարգերով դիմել է ՀԱՊԿ-ին կամ դիմել է Ռուսաստանի Դաշնությանը։ Բայց կրկնեմ, եթե նույնիսկ բոլոր ընթացակարգերով նման դիմում լինի, ըստ էության իրատեսական չէ, որ ռուս զինվորը կգա եւ կկռվի մեր հայրենիքի համար։ Ինչու դա չի անի։ Շատ պարզ պատճառով։ Ռուսաստանը համարում է, որ այս գործընթացում ինքն ունի միջնորդի կարգավիճակ եւ չի կարող կողմերից որևէ մեկի
ուղղակի աջակիցը լինել ռազմական ոլորտում։ Այլ խնդիր է, որ ինչպես ասում են ստորջրյա գործընթացներում, այո, Ռուսաստանը պետք է եւ որքանով որ ես տեղյակ եմ, աջակցում է Հայաստանին, բայց ուղղակի ռուս-ադրբեջանական բախում ակնկալելը կարծում եմ տեղին չէ, առնվազն այս հանգրվանում։ Պարոն Ոսկյան, անդրադառնանք Իրանին, հա, Իրանի համար ինչ իրական սպառնալիքներ են ստեղծվել այս 1 տարվա ընթացքում եւ արդյոք այդ սպառնալիքները այսօրեական են, թե Իրանը առավել շատ անհանգստացած է հետագա հնարավոր զարգացումներով։ Սպառնալիքները ըստ էության ունեն պերմանենտ բնույթ, մշտական բնույթ ունեն, որովհետև եթե խոսքը գնում է այդ ճակերտավոր Զանգեզուրյան միջանցքի մասին, անկախ նրանից, թե որտեղից է Բաքվի բռնապետը փորձում ստանալ կորզել այդ միջանցքը, լինի դա Մեղրիի տարածաշրջանից, լինի դա ավելի հյուսիս-Սիսիանի հատվածից, Իրանի համար դա ոչինչ չի փոխում ըստ էության։ Իրանցիները համարում են, որ հայ-իրանական սահմանը իրենց պետության անվտանգության ապահովման եւ աշխարհաքաղաքական նաեւ մանևրի, որովհետեւ Իրանը աշխատում է ոչ միայն ասեմ այսպես պաշտպանվելու մտայնությամբ, այլ նաեւ ընդարձակվելու մտայնությամբ, դա չի վերաբերում միայն ֆիզիկական ընդարձակմանը, ազդեցությունը տարածելու նույնպես, հետեւաբար Հայաստան-Իրան սահմանը եւ դրա անխախտ բնույթը եւ անվտանգ շահագործումը բխում է Իրանի կենսական շահերից։ Եթե նույնիսկ իրանցիները չառաջնորդվեն Հայաստանի շահերով, իսկ դա որևէ պետություն չի անելու, եթե չի համընկնում այդ շահը իր հետ, ապա սեփական կենսական շահի նկատի ունենալով գործելու են իրենց ունեցած բոլոր հնարավորությունները։ Դուք նշեցիք հաշվի առնելով։ Այո, դուք նշեցիք Զանգեզուրի միջանցքի մասին, մենք գիտենք, որ հիմա ակտիվորեն քննարկվում է նաև Կասպից ծոց Սև ծով տրանսպորտային միջանցքի հարցը, ինչ է կարծում, Զանգեզուրի միջանցք կոչեցյալը կարող է խոչընդոտ հանդիսանալ Պարսից ծոց Սև ծով միջանցքի համար։ Միանշանակորեն ադրբեջանա-թուրքական նկարտումները միտված են մի քանի խնդիրներ լուծելու։ Առաջինը ըստ էության Հայաստանին զրկելու զարգացման վերականգնման որևէ հնարավորությունից։ Իսկ հյուսիս-հարավ այդ խոշորածավալ տրանսպորտային հանգույցը, որը Պարսից ծոցը պետք է կապի Սև ծովին, որը իրանական Չաբահար նավահանգիստը, որտեղ հնդկական ներդրումներ են եղել, այդ նավահանգստի միջոցով Հնդկաստանը պետք է կապի կրկին Հայաստանին, այնուհետև դեպի հյուսիս ելք պետք է ունենա թե ցամաքային, թե ծովային ուղիներով բազմաբովանդակ, ասեմ այսպես, երկու ծրագրեր են, եւ այդ ծրագրերը ըստ էության չափազանց կարևոր են նաեւ Հնդկաստանի համար, դա արտացոլվում է Հնդկաստանի արտաքին քաղաքականությունում լուրջ փոփոխությունների տեսքով, հատկապես հարավային Կովկասում ակտիվացմամբ, հետեւաբար ցանկացած որևէ ճակերտավոր ծրագիր, ճակերտավոր միջանցք, խոսքը գնում է Զանգեզուրյան այդ կոչեցյալ միջանցքի մասին, որը ըստ էության պանթուրանական միջանցք է, լինելու, եթե լինի, ես կարծում եմ, որ չի լինի, խոչընդոտում է իմ նշած այդ երկու կարևորագույն ծրագրերի կամ ըստ էության, եթե փորձենք ավելի ամփոփ ներկայացնել, մի ծրագրի երկու բաղադրիչների կյանքի կոչմանը, հետեւաբար այդ միջանցք կոչեցյալով խաթարվում են ոչ միայն Հայաստանի Հանրապետության շահերը, նաև անվտանգության ոլորտում, այլ խաթարվում է Ռուսաստանի Դաշնության շահը, խաթարվում է Իրանի Իսլամական Հանրապետության շահը, խաթարվում է Հնդկաստանի շահը, որքան էլ պարադոքսալ թվա խաթարվում է նույնիսկ եվրոպական որոշ տերությունների շահը, որովհետև ակնհայտ է, որ այդ տերությունները չեն ուզում տեսնել Թուրքիային ավելի հզոր կարգավիճակում, որը Էրդողանական վարչակարգի լկտի գործելավոճը հաշվի առնելով կսկսի ավելի մեծ ազդեցություն փորձել գործել եվրոպական գործերում։ Տեսեք, մենք հիմա քննադատություններ ենք հնչեցնում Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականության վերաբերյալ, հատկապես կոմունիկացիաների բացման, դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացի սկսման վերաբերյալ, բայց առանց այդ գործընթացների, առանց կոմունիկացիաների բացման գործընթացի սկսման, հնարավոր է կյանքի կոչվի թեկուզ Պարսից ծոցը Սև ծովին կապող միջանցքը։ Տեսեք, այդ ծրագրերը իմ նշած եւ ձեր արտարծած ծրագրերը որևէ կապ չունեն ադրբեջանա-թուրքական Հայաստանի նկատմամբ ադրբեջանա-թուրքական բլոկադայի հետ կամ ավելի ճիշտ կապ ունեն հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ ծրագրերի միջոցով Հայաստանը ըստ էության զրոյացնելու է այդ բլոկադայի հետևանքները։ Հիմա մի կարևոր հարց կա, եթե մենք խոսում ենք այդ սահմանազատման, սահմանանշման գործընթացի մասին, արդյոք դա է մեր պետության այսօրվա օրակարգը։
Մեր պետության այսօրվա օրակարգը կարծում եմ պետք է լինի Հայաստանի Հանրապետության անվտանգային բոլոր համակարգերի վերականգնումը։ Իրենք ասում են հենց դրա համար էլ անհրաժեշտ է իրականացնել դեմարկացիա։ Ինչպես պետք է դեմարկացիա իրականացնես մի պայմաններում, երբ պատկերավոր ասած թշնամին ավտոմատը մշտապես պահում է քո քունքին եւ ոչ միայն պահում է, այլ նաեւ կրակում է այդ ավտոմատից։ Հետևաբար տեսեք կա գործընթացների հաջորդականություն։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նման գործընթաց սկսելը առանց Արցախյան խնդրի կարգավորման ըստ էության անհնարին է, որովհետեւ դա ուղղակիորեն առնչվում է Արցախյան հիմնախնդրի կարգավորմանը, ուղղակիորեն առնչվում է Արցախի հանրապետության ազգաբնակչության անվտանգությանը, իրավական խնդիրները դեռ մի կողմ թողնենք, անվտանգային խնդիրները։ Մյուս կողմից դա առնչվում է Հայաստանի հանրապետության հեռանկարին, Հայաստանի Հանրապետության ապագային, արդեն ապագա բառը կարծեք չենք էլ ուզում կիրառել, գալիք ասենք, Հայաստանի Հանրապետության գալիքին։ Այսօր Հայաստանը գտնվում է հետանկախության շրջանի ամենաթույլ եւ խոցելի վիճակում։ Հետևաբար Հայաստանը ներկա իրավիճակը, որտեղ մեր պետությունը գտնվում է թույլ իրավիճակում, որևէ պարագայում չպետք է հավերժացնի, չպետք է արձանագրի որևէ փաստաթղթով, որևէ պայմանագրով, որևէ համաձայնագրով, գոնե մեր սերնդի եւ գալիք սերնդների համար հնարավորություն թողնելու մեր պետությունը հզորացնելու։ Իրանը այդ գործընթացներից կարծեք թե հիմա օտարված վիճակում է, որովհետև բոլոր քննարկումները կամ եռակողմ ձևաչափում են ընթանում, կամ էլ դեռ չի նշмарվում երբ է սկսվելու Մինսկի խմբի ձևաչափով վերսկսվելու քննարկումները, բայց հիմա քննարկվում է նաև 3 գումարած 3 ձևաչափ, այսպես կոչված 6-ի հարթակը։ Նախորդ տարի Իրանը նույնիսկ նախաձեռնողի դերում հանդես եկավ։ Հիմա եւս Իրանը շահագրգռված է այս ձևաչափի կյանքի կոչմամբ։ Տեսեք, եթե ասենք Իրանը շահագրգռված է, ապա մի փոքր չափազանցեցրած կլինենք, բայց իրանցիները դեմ չեն այս ձևաչափին։ Ինչու դեմ չեն, որովհետև համարում են, որ իրենց ունեցած ազդեցության գործիքակազմի սուղ լինելու պայմաններում յուրաքանչյուր հնարավորություն պետք է օգտագործվի։ Իսկ սա հնարավորություն է, որպեսզի իրանցիները, որոնց ըստ էության դուրս են թողել հարավկովկասյան զարգացումներից, փորձեն վերադառնալ այդ զարգացումների ուղեծիր։ Սա հնարավորություն է կրկնեմ, բայց Իրանի երազանքը չէ։ Այլ խնդիրը, որ այդ ձևաչափն ըստ էության մեռելածին ձևաչափ է։ Արդեն իսկ այդ ձևաչափը գոյություն ունենալ չի կարող, եթե Վրաստանը իր դիրքորոշումները շարունակի պնդել։ Մենք գիտենք, որ Վրաստանից հստակ ազդակներ են եղել առայն, որ Վրաստանը չի ներգրավվելու որևէ պարագայում այդ 6-ի այսպես կոչված հարթակում։ Ավելի վատ իր համար կլինի 5 գումարած 2 եւ կոտարվի տարածաշրջանային գործընթացներից։ Ես կարծում եմ, որ վրացական պետական ուղեգիծը անցել է անդառնալիության կետը եւ վրացական կողմը հավակնում է այս տարածաշրջանում Միացյալ Նահանգների համար դառնալ Թուրքիայի այլընտրանք հաշվի առնելով Էրդողանական վարչախմբի անկանխատեսելի վարկագիծը նաև Միացյալ Նահանգների հետ։ Դուք դա հնարավոր համարում եք, եթե հաշվի առնենք թուրքական ազդեցությունը հենց Վրաստանի ներսում։ Տեսեք, թուրքական ազդեցությունը Վրաստանի ներսում տեղի է ունեցել, սկիզբ է առել Միացյալ Նահանգների թողտվությամբ որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ըստ էության համարելով, որ Թուրքիայի ներկայությունը Վրաստանում հակընդդեմ չէ Միացյալ Նահանգների շահերին, բայց Էրդողանական ախորժակը գնալով ավելանում է, ինչպես ասում են, ուտելիս է ավելանում, եւ այս համատեքստում Ամերիկա-Թուրքիա հարաբերություններում առկա խզվածքները կարծում են թույլ չեն տալիս, որպեսզի թուրքական ազդեցությունը այլ ավելի մեծանա։ Այլ խնդիր է, արդյոք դրա դեմն առնել կլինի թե ոչ, բայց ամենայն դեպս Վրաստանը իր արտաքին քաղաքական վեկտորը շատ հստակորեն բարձրաձայնում է։ Համաձայն ենք մենք դրա հետ, համաձայն չենք, կրկին այլ խնդիր է, բայց պետք է ի նկատի ունենալ, որ դա կա։ Մյուս կարևոր հանգամանքը, արդյոք դա ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը։ Բոլոր գործընթացները մենք պետք է դիտարկենք մեր պետության շահերի տեսանկյունից։ Ես կարծում եմ, որ որևէ հարթակ, որտեղ թուրքական կողմը կունենա վճռորոշ դերակատարություն, որևէ կերպով առնչվելու Հայաստանի ճակատագրի հետ կապված խնդիրներին, Հայաստանի Հանրապետությունը չպետք է ներկա լինի եւ պետք է խոչընդոտի նաեւ նման գործընթացների առաջ մղմանը։ Արդյոք դա կարելի է անել։ Կարծում եմ բացահայտ կերպով դա անելը խնդրահարույց կարող է լինել, որովհետև ռուսական կողմն էլ է, գիտեք, կողմնակից այս ձևաչափի ստեղծման։ Ամենայն դեպս պաշտոնական մակարդակում այդպես է ասվում։ Այո, դա էլ տրամաբանություն ունի։ Ռուսական կողմը համարում է, որ այս ձևաչափի շնորհիվ հնարավորությունները օգտագործելով կարող է Վրաստանը վերադարձնել ռուսական ազդեցության գոտի։ Հետևաբար 3, ասեմ այսպես, գերտերությունները
երկուսը տարածաշրջանային, մեկը համաշխարհային իդեմս Ռուսաստանի եւ 3 հարավկովկասյան երկրները կարծեք թե այս ձևաչափի շրջանակներում ունեն շահերի այնպիսի բախումներ, որոնք ըստ էության կարծում եմ թույլ չեն տա, որպեսզի այս ձևաչափը գոյություն ունենա, հետեւաբար կարծում եմ այն կմնա զուտ խոսակցությունների մակարդակում կամ միգուցե ձևական ինչ-որ որոշակի ձևաչափ ստեղծվի։ Վերադառնանք Իրանին։ Պարոն Ոսկանյան, տեսեք, դուք ասում եք Իրանի լռությունը շատ ավելի վախենալու է, բայց ինչ տեղի ունեցավ։ Վերջին շրջանում Ադրբեջանը փակեց Իրանի համար կենսական նշանակություն ունեցող, կարևոր նշանակություն ունեցող Գորիս-Կապան ավտոճանապարհը։ Իրանի հյուսիսային սահմանների հարևանությամբ անցկացվեցին զորավարժություններ։ Ադրբեջանցիների հայտարարություններին ել չեմ ուզում անդրադառնամ, Ալիևը նույնիսկ մեղադրեց Իրանին Հայաստանի հետ թմրանյութեր Եվրոպայի միջոցով արտահանելու մեջ եւ այլն։ Էլ ինչ պետք է լինի, որ Իրանը իրար գա։ Տեսեք, մենք կարծում ենք, որ մեր հարևան պետությունը, որը տարածաշրջանային գերտերություն է, պետք է առաջնորդվի այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ դիցուկ կառաջնորդվեր Հայաստանի Հանրապետություն։ Բայց իրանական տրամաբանությունը բխում է այս պետության թե աշխարհագրական դիրքից, թե մերձավոր արևելքում ունեցած խնդիրներից, թե աշխարհի թիվ 1 գերտերության հետ ունեցած խնդիրներից, խոսքը Միացյալ Նահանգներ, Իրան հարաբերություններն են։ Իր ամբողջ սահմանների երկայնքով Իրանը ունի մի քանի Ադրբեջաններ, եթե պատկերավոր ասենք։ Հետևաբար իրանական կողմը հաշվարկում է իր ռեսուրսները հաշվի առնելով այդ մի քանի պատկերավոր ասած ադրբեջանների կամ արցախյան պատկերավոր ասած հիմնախնդիրների գոյությունը։ Քրդական հարց, Իրանի ներսում որոշ խնդիրներ կան կապված այս պետության տնտեսական վիճակի հետ, որը բերում է սոցիալական որոշակի բողոքի ալիքների, բայց կա մի կարևոր հանգամանք։ Իրանցիները աշխատում են մտրակի եւ քաղցրաբլիթի քաղաքականությամբ։ Հետևաբար անհրաժեշտության դեպքում Ադրբեջանի նկատմամբ կիրառվում է մտրակը, այդ մտրակը արդեն իսկ կիրառվել է։ Նման զորաշարժ ըստ էության Իրանա-իրաքյան պատերազմից հետո նման ծավալներով Իրանի հյուսիս-արևմտյան սահմաններին տեղի չէր ունեցել եւ նման կոշտ հայտարարություններով իրանցի զինվորականները կարծեք թե հանդես չէին եկել։ Բայց դա չզսպեց թուրքական հավակնությունները։ Ադրբեջանցիները դրանից հետո էլ առաջ շարժվեցին։ Որևէ մեկը չի կարող ասել արդյոք այդ պահին իրանական կողմը պնդում էր, որ իրենք իրենց ուժի ցուցադրության միջոցով կանխել են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ուժային բռնազավթման տարբերակը։ Հիմա կարծեք թե մեր կողմից էլ ինչ որ տարօրինակ ազդակներ են գնում։ Հայտարարություն, որը արվեց Հայաստանի Հանրապետության ամենաբարձրաստիճան պաշտոնյայի գործադիրի գոնե ամենաբարձրաստիճան պաշտոնյայի շուրթերով։ Եթե մենք չտայինք այդ Գորիս-Կապան ավտոճանապարհի որոտանի հատվածը, ապա միջանցքային տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Հետևաբար կարծում եմ նման ինչ որ մարտահրավեր եղել է, այլ խնդիրը որ մենք տեղեկացված չենք։ Լավ, եթե այնուամենայնիվ Թուրքիան եւ Ադրբեջանը փորձեն ուժով տիրանալ իրենց երազած Զանգեզուրի միջանցքին, մենք կարող ենք հույս ունենալ, որ Իրանը կոնկրետ ռազմական օգնություն կտրամադրի մեզ։ Հայաստանից նման խնդրանքի դեպքում միանշանակորեն Իրանը կմիջամտի այդ գործընթացին։ Որոշ դեպքերում նույնիսկ առանց Հայաստանի խնդրանքի դրան կմիջամտի։ Շատ լավ, եթե ասեմ ձեզ տրամաբանությունը։ Ահաբեկիչների խնդիրը իրանական կողմը հայտարարում է, շատ պարզ եւ հստակ հայտարարում է, որ եթե այդ սիրիացի ահաբեկիչները գտնվեն իր սահմանների մերձակայքում եւ այդ տեղեկատվությունը ունենա հստակ փաստագրում, ապա իրանական կողմը հարված կհասցնի Ադրբեջանին առանց հաշվի առնելու որևէ պետության դիրքորոշում։ Ես կարծում եմ, որ գրեթե նման օրինակ համենայն դեպս քննարկում կա այդ Զանգեզուրի միջանց կոչեցյալի պարագայում։ Այդ դեպքում պարոն Ոսկանյան, հարց է առաջանում։ Տեսեք, ձեր ասացի ֆոնին մենք շատ ցավագին իրադարձությունների ականատես ենք լինում, երբ Իրանը պատերազմի 1 տարվա առիթով շնորհավորում է Ադրբեջանին։ Իրանը չի շնորհավորում, շնորհավորում է Իրանի դեսպանը, Բաքվում Իրանի դեսպանը, որը Իսկում է ներկայացնում այդ դեսպանը։ Տեսեք, Իրանի կառավարման համակարգը չափազանց բարդ համակարգ է։ Իրանի, եթե Զարիֆի Իրանի նախկին արտգործնախարարի այդ վերջին, ասեմ այսպես, բացահայտված ձայնագրությունները լսենք, որը արվել էր ըստ էության փակ ռեժիմով, բայց արտահոսքեր եղել, ապա կտեսնեք, թե ով է Իրանում որոշում նույնիսկ արտաքին քաղաքականությունը։ Ակնհայտ է, որ Իրանի արտաքին քաղաքական գերատեսչությունը շատ կարևոր դերակատարություն ունի, բայց այսուհանդերձ
Դրանից ավելի կարևոր դերակատարություն ունի մեկ այլ կառույց՝ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, իսկ այդ կորպուսի ներկայացուցիչ բազմաթիվ զինվորականներ Ադրբեջանի նկատմամբ հանդես են եկել շատ կոշտ հայտարարություններով։ Մի կարևոր հանգամանք կա, որը մենք պետք է անպայմանորեն արձանագրենք։ Այս ամենը մեր հասարակության մոտ չպետք է ստեղծի թյուր տպավորություն, թե մենք ձեռքերը ծալած պետք է նստենք եւ իրանցիները կզբաղվեն մեր խնդիրներով։ Դա նույնիսկ ամոթ է, նման մտայնությունը ամոթ է։ Բերեմ կենցաղային օրինակ։ Եթե որևէ տղամարդ իր ընտանիքում խնդիրներ ունի, ապա այդ խնդիրները լուծում է ինքը իր ընկերներին անհրաժեշտության դեպքում դիմելով եւ նրանցից աջակցություն ստանալով, այլ ոչ թե այդ խնդիրները փոխանցելով, որպեսզի իր ընկերները լուծեն։ Հետևաբար եթե նույնիսկ օժանդակության կարիք կա, ապա այդ օժանդակության հարցում մենք պետք է չանցնենք մեր արժանապատվության սահմանը։ Հասկանալի։ Պարոն Ոսկանյան, բացի այդ, մյուս ցավագին իրադարձությունը մեզ համար, որ տեղի ունեցավ, ամենաբարձր մակարդակում փաստորեն Իրանն ու Ադրբեջանը պայմանավորվեցին ենթակառուցվածքներ ստեղծել Հայաստանի, Արցախի գրավյալ տարածքներում։ Հիմա տեսեք, նույնպես մենք պետք է նայենք իրանական տրամաբանությունից այս գործընթացին, որպեսզի հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Իրանցիները պնդում են եւ կա նաեւ այլ տեղեկատվություն, որ այդ տարածքներում փորձում է իր ենթակառուցվածքները ընդլայնել Իսրայելի պետությունը։ Իսրայելը Իրանի թիվ 1 ախոյանն է մերձավոր արևելքում։ Հետևաբար իրանցիները կրկին պետք է անեն ամեն ինչ, որպեսզի չթողեն իսրայելական ազդեցության աճ։ Դա չթողնելու համար կա երկու ճանապարհ։ Ուղղակի հարված հասցնել այդ այսպես կոչված smart գյուղերին, որոնք ըստ էության հետախուզական կենտրոններ են լինելու դատելով արկա տեղեկատվությունից, որոնք Իսրայելը պատրաստվում էր նույն այդ Արցախից մեր բռնազավթված տարածքներում կառուցել կամ փորձել սեփական, ինչպես ասում են, մուտքի ապահովմամբ լուծել այդ խնդիրը։ Որևէ մեկը կարծում չի կասկածում, որ եթե Իրանին տրամադրեն այդ ենթակառուցվածքների կապալները, շինարարական կապալները, կարծում եմ, որ չեն տրամադրի ամեն դեպքում, բայց միգուցե ձևական 1-2 կապալ տրամադրվի, ապա այդ կապալները իրականացնելու է կրկին իմ նշած կարևոր կառույցի հատուկ ստորաբաժանումը, շինարարական, ինժեներական ստորաբաժանումը Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի, որը ունի նաև հետախուզություն իրականացնելու գործառույթ։ Հետևաբար կրկնեմ, իրանցիները աշխատում են մտրակով եւ քաղցրաբլիթով, բայց իրենց հիմնական նպատակից չեն շեղվում։ Ամփոփելով, պարոն Ոսկանյան, մենք կարող ենք ասել, որ Իրանը հասկանում է, գիտակցում է, թե ինչ սպառնալիք է իր համար առաջացրել թուրքական ազդեցությունը տարածաշրջանում եւ հարկ եղած դեպքում, եթե Հայաստանը ճիշտ քաղաքականություն, արտաքին քաղաքականություն որդեգրի Իրանի ուղղությամբ հատկապես, մենք կարող ենք վստահ լինել, որ Իրանը կաջակցի մեզ նաեւ գործնական առարկայական քայլերով։ Իրականության մեջ այո, եթե շատ ամփոփ եւ ընդհանրացնող կերպով ներկայացնենք իրավիճակը, այո, այդպես է, բայց մի կարևոր հանգամանք էլ մենք պետք է հաշվի առնենք։ Իրանը կայսրություն է, եթե իրերը կոչենք իրենց անունով, եւ նրա իշխանական համակարգը ունի տարբեր օղակներ։ Տեսեք, նույն այդ Ադրբեջանի հետ լարման ֆոնին Իրանի ներսում հսկայական աճ էին գրանցել հայամետ տրամադրությունները, Հայաստանին օգնելու, աջակցելու, Հայաստանի հետ հարաբերությունները ել ավելի խորացնելու տրամադրությունները, բայց մեր կողմից չեղավ աշխատանք, որպեսզի մենք այդ տրամադրություններին հաղորդենք ինստիտուցիոնալ բնույթ, զանազան հայ-իրանական բարեկամության լոբիստական ըստ էության խմբերի ստեղծմամբ, որոնք առաջ կմղեին Հայաստան-Իրան համատեղ շահը Իրանի ներսում։ Խոսքը վերաբերում է Իրանի խորհրդարանին, խոսքը վերաբերում է Իրանի հատուկ ծառայություններին, խոսքը վերաբերում է Իրանի քաղաքական, անվտանգային եւ ռազմական համակարգի գրեթե բոլոր օղակներին։ Նման հնարավորություն կար։ Հիմա ուշ է։ Կարծում եմ որոշ չափով այդ հնարավորությունը բաց թողնված է, բայց ինչպես ասում են, երբեք ուշ չէ հասնելու քո նպատակին։ Հետևաբար կարծում եմ, եթե այսօրվանից այդ աշխատանքը սկսվի, ապա մենք միգուցե ավելի ուշ, քան հնարավոր էր անել, կհասնենք արդյունքի, հաստատ կհասնենք արդյունքի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք երկուշաբթի, առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։